Ենգուրիս խիտձե իմ ապեպոտա դղես Սակարտոլ Սախալխո դամցոլից լիոս էլիանի ադգլզը շեղթոտա դա գայիսա ուբրա ուկուպիրեմլ ապխազը չիմ ծխորպ ադամենեպս է մած պրոբլեմեպս գայիցնո։ Սախալխո դամց Հուզտատեխմետի ծայլի գավիտ էր, աչյունս մոգալակևս մողուծիատ իզուլ է բիտայիտ ովինան ծակութարի սախլեպի են, դա ծակութարկը պանաշի գամխտարի խունեն դեղունի լեպի։ Հալապերի ունդա գավակ էտո թիմիստույս, ամխիդիս որյու եմ խարես թանաբրատ իղոս տացոլի։